Ընդունված կարծիք կա. Լավ լուսանկարն արտացոլում է ոչ թե այն, ինչ տեսնում ենք կադրում, այլ այն, ինչ դուրս է մնացել այդ կադրից. Գույների երանգները, լանդշաֆտների տատանումները, դիմախաղի եզրերը։ Վերջապես լուսանկարչությունը հզոր զենք է մարդու ձեռքում պատմություններ պատմելու, խնդիրներ բարձրացնելու, ապրելակերպ ու մտածելակերպ կիսելու համար։ Լուսանկարչությունը ինձ համար դա գրիչ է, ուղղակի։ Այսինքն այս պահին ու այս շրջանում են մտքերը, գաղափարները, որը որ ուզում եմ արտահայտեմ, արտահայտում եմ լուսանկարչության միջոցով, որտեղ ինքն ինձ ավելի հարազատ է, որոշ առումներով ավելի հեշտ է, այսինքն եթե ինչ-որ բան ուզում ես արտահայտել կինոյի միջոցով, դա շատ ավելի երկար process է, քան դու ես ու ֆոտոխցիկը։ Նարեկի լուսանկարչական խցիկը ֆիքսում է կյանքի ամենատարբեր իրավիճակներում ու սոցիալական շերտերում հայտնված մարդկանց կյանքի ակնթարթները, առաջնորդվելով այն համոզմամբ, որ լուսանկարչությունը միայն գեղեցիկ նկարներ ստեղծելու համար չէ։ Միացած վեճ կա, ասում են, այ դուք ուրիշի դժբախտության, ուրիշի աղքատության վրա կարիերա եք սարքում, ես չեմ կարող վիճել, հա, շատ հավանական է։ Ես անում եմ ինչ-որ մեկի աղքատությունն եմ նկարում, դրա հաշվին սարքում եմ կարիերա, չեմ կարող ասել, որ ոչ, բայց կա նաև դրա հակառակ էֆեկտը, որը որ կարծում եմ շատ ավելի մեծ է իրականում։ Երբեմն լուսանկարի ֆունկցիոնալ պատկերային առանձնահատկությունները չեն բավարարում Նարեկին առավելապես բացահայտելու այս կամ այն լուսանկարի պատմությունը, եւ այստեղ պատկերին միանում է տեքստային ինֆորմացիան։ Պատմությունը, չէ՞, գիտեմ, ես ու դու հանդիպեցինք։ Կամ պահեր, որ այդ հանդիպումը կարելի է արտահայտել մեկ կամ երկու լուսանկարի միջոցով, բայց կան ինչ-որ ներքին զգացմունքային բաներ, որ տեքստը լրացնում է լուսանկարին կամ հակառակը լուսանկարը լրացնում է տեքստը, այսինքն իրանք իրար հետ շատ ճիշտ են, որպես այդպիսին լուսանկարը իմ համար դա մի հատ նախադասություն է, կամ մի հատ բանաստեղծություն է, կամ մի հատ պոեմանաց, որ ոչի մեջ է ինքը արված։ Ես տեսա այս կնոջը լիբելայի տաճարներից մեկի պատերի տակ, նա սաստիկ թույլ տեսք ուներ։ Երբ խոսեցի նրա հետ, պարզվեց, որ արդեն 2 օր է, ինչ չէր ծնվել։ Այսպիսի կանայք շատ կան Աֆրիկայում, նրանք ծնվել են աղքատության մեջ և անգամ հույս չունեն ավելի լավ կյանքի։ Սոցիալական և դոկումենտալ լուսանկարչության հետքերով վեր են հանվում ամենաբազմազան խնդիրներ, և եթե հաջողվում է որևէ կերպ լուծում գտնել այս կամ այն իրավիճակի համար, ապա դա առաքելության ամենամեծ ձեռքբերումներից կարելի է համարել։ Հետաքրքիր է եւ կարեւոր է, եւ որոշակի բաներ կա, որ դու ինքդ քո աչքի առջև տեսնում ես, որ կարողանում ես անել, կարողանում ես փոխել։ Դա շփումն է մարդկանց հետ, դա մարդկանց հետ վստահություն մտնելն է, դա բազմաթիվ այսպես փոքր հոգեբանական ասպեկտներ կան, որ շատ հետաքրքիր են ու շատ կարեւոր են։ Ճամփորդական լուսանկարների մեծ հավաքածուն թերթելիս հարց է առաջանում՝ Նարեկը լուսանկարում է եւ ճամփորդում, թե հակառակը։ Չգիտեմ։ Իրոք չգիտեմ, տենց չխափեմ էլի։ Երևի կիսում եմ ավելի շատ, որովհետև գուցե մի նպատակով գնում եմ ճամփորդության, բայց հետո մնում եմ հենց որևիցե ֆոտոպրոյեկտի համար։